լավագույն փոքրիկ վիմուկեր, տանտիրոջ աչքից թաքուն, ամեն օր խոհանոցից հացի թշնամքեր գողանում։ Նական տանկին մկնիկներ և ուտող չորս բերաններ, սա փոքրիկ իր ընտանիքներ, պարտավոր էր կերակրել, տանտերերը զարմացել են, վրդովվել իրար անցել, թե ինչպես է, որ այս մուկը իրենց տանն է հայտնվել, իսկ մկնիկը գողանում է, ավարով լիտում դառնում, ձաքերին նա կերակրում է, ընտանիքն է իր պահում, հայրիկին տանը հարգում է, նրա խոսքն են կատարում, ու մկնիկը բարձնում է, տեր եմ իմ ընտանիքում, տանտերերը նիհարում են, եկվորները գիրանում, տանտերերը աշխատում են, իսկ մկները կողխանում, մուկ հայրիկը այս պեշակը ժառանգել էր պապիկից, որ մի օր ընկավ թագարդը, ճզմվեց պարանոցից, բայց այսօր նրա թորներն են խոհանոցը գրոհում, դատարկում են դարակները ու ավարը տուն տանում, տանտերերը խեղճանում են, եկվորները հղթանում, տանտերերը իրենց տանը եկվորին են ենթարկվում, ցեղը այս բարգավաճում է, բազմանում է շփանում, և հսկա այն խոհանոցը աչքերին է փոքրանում, կերակուրը պակասում է, կռիվներ են բռնկվում, և արդեն այս գող մկները իրարից են գողանում, այս աղետը մեծանում է, դեմնառները բարդանում, և ահա այս տանտերերը տունը թողնում են հեռանում, և ինչից սկսվեց ամենը, տես ինչով է վերջանում, երբ նոխրագույն ճստիկ մի մուկ հացի թշրանքեր